Bağırdız. Bağırdız her günü görsün kendiler. Şuşan Petrosyan'ın üzerine kayastım bu tarih kartının. Şuşan. Yesmin Şoker'ın kayastım Aysol Bağ. Asıl isi teman. Yev yeri biti kınçe, bu ile Aysol Bağ meş harcer, yevin harapes kosaklısına. Linin ait temayı şırcanaklarım. Մենք խոսելու ենք մշակույթի մասին եւ մշակույթի եւ սահմանամերձ գյուղերի մասին, որովհետեւ սահմանամերձ գյուղերի խնդիրը գիտեք շատ մեծ խնդրեմ է եւ բավական երկար ժամանակ արդեն այդ մասին բարձրացանում է։ Տարբեր առաջարկություններ կան, թե ինչպես կարելի է սատարել սահմանամերձ գյուղերի բնակիչներին, որպեսզի իրենք չլքեն այդ տարածքները, չլքեն գյուղը, սահմանները պահեն եւ այլն։ Ինտեղ կան տնտեսական առաջարկություններ, ասենք թե հարկերից, ինչ-որ ձեղջեր ունենալ, օգնության ծրագրեր ունենալ և այլն, բայց կոնկրետ թալիշ են ծրագրերը, բայց մշակութային ուրեմն հարցերի մասին առանձնապես այդպես չի բարձրաձայնվել, և ես Շուշանին խնդրեցի, որ այսօր ինքը խոսա հենց հատկապես այդ մասին, քանի որ ես տեղեկացել եմ, որ Շուշանը նմանատիպ ծրագրեր է իրականացնում, ես կխնդրեմ, որ Շուշանը մի փոքր պատմի այդ ծրագրերի մասին, իր մոտեցումների մասին, և հետո տեսնենք, թե ինչպես կարելի է ուրեմն անել, որպեսզի այս նախաձեռնությունը, ես կարծում եմ շատ բրական նախաձեռնությունը, պաշտպանվի մշակույթի այլ գործիչների կողմից, և փորձենք այնպես անել, որ սահմանամերձ գյուղերի բնակիչները իրենց մեկուսացված չզգան։ Մարտ ամսից արդեն այս գործունեությունը ծավալվում է, ամրագրված ինչ-որ բարեգործական ընկերություն չի, ուղղակի ես որպես արվեստի մարդ հաճախ լինելով սահմանում, առաջին անգամ բանակից դուրս ուղղակի ինձ շատ հետաքրքիր եղավ մշակութային ոլորտը ինչ մակարդակի է և առասարակարգ թյոք առասարակարգայությունը գրությունի թե չէ։ Մարտակերտի մշակույթի տանը եղավ առաջին իմ հետաքրքրության ուրեմն պորտկումը, երբ որ տեսա, որ լավ որոնք վերանորոգված շենք է, և գնացի մշակույթի տնօրենի մոտ, Գայանեի մոտ, հիմա արդեն Գայանեի մոտ, այն ժամանակ չգիտեի ով է, որովհետև արդեն երրորդ, թե յոթերորդ անգամ նշտեղ ֆիլմը նայել չէի կարող, իսկ գնացել էի սահմանամերձ տանելու, տարել էի ֆիլմը դերակատարների, նկարանողների խմբի հետ, որպեսզի սահմանամերձում և հատկապես զորամասերում տեսնեն ֆիլմը, ինչևէ, հարցրի ինչով է ապրում, ինչ լավն է շենքը, իսկ ինչ կա, ինչ է գործում, ասաց ոչ մի բան էլ չի գործում, ոչ մի խմբակ էլ չի գործում, իսկ ինչքան էլ մարդների արանքով և անդորջ են վերաբերում արվեստին, ցավոք, թեև դրա հիմքերը կան այսօր, երբ որ նայում ես պատկերը, ինչ հատկապես հեռուստացույցով սփռվող, հասկացա, որ չէ, պիտի իսկապես գործի դնել բոլոր մշակույթի այն լեզվները, որոնք որ իսկապես շատ ուժեղ են, և վերաբացեցի 5 խմբակ մշակույթի տան, կոնկրետ Մարտակերտի մշակույթի տանը, այսօր գործում է նկարչական խմբակ, երգի խմբակ, թատերական խմբակ, ասմունքի խմբակ, բարի խմբակը պրոցեսի մեջ է, որովհետև ճիշտ ասած Մարտակերտ ոչ մեկը չի գնում, ես պարզապես Գագիկ ինգինյուսյան առաջարկել եմ, որպեսզի իր լավագույն սաներից ինքը մեկ անգամ գա հետս այցի, և իր լավագույն սաներից, լավագույն իր համար վստահելի մարդկանցից, որ գիտեն նյութը, գիտեն Հայաստանի, մեծ Հայաստանի ամբողջ գավառների պարերը, ժամանակ առ ժամանակ ուսուցան են այնտեղ, այսպես, հետո բնականաբար միայն Մարտակերտով պարփակվել անհնար էր, որպեսզի ցուցահանդես բացեցի երեխաների, որպեսզի ցուցահանդես բացեի, պիտի գնայի դպրոցներ, հա, դպրոցներ գնացի, թիվ 1 և թիվ 2 դպրոցը, դա առաջին անգամ էր, և միայն տնօրենի ասած, թիվ 1 դպրոցի տնօրենի, Տիգին Պետրոսյանի ասած, մի նախադասությունը, որ ես ուզում եմ, որ իմ երեխեքը, որ իմ խոխեքը սպարտացիներ մեծանան, փոխեց ամեն ինչ, փոխեց ամեն ինչ, փոխեց շատ բաներ, և ես շատ ուրախ եմ, որ ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ, և կարող եմ իմ պատգամավորությունը ծառայեցնել ժողովրդին,
ծառայեցներ եւ այսօր շատ-շատ դռների մարտիված են, որից առաջինից չէի կարող մտածել, որ կարող եմ մտնել հենց այդպես առաջարկել կամ պարզապես թողնել ասել այսինչ դպրոցին այս է պետք եւ այլն։ Շատ ուրախ եմ դրա համար։ Եվ այսօր փաստորեն ոչ միայն մշակույթն է, այլ նաեւ դպրոցն է, եթե դուք գիտեմ, որ տեղյակ եք Թալիշում եք վերջերս, որովին վերջերս դիմեցի Փյունիկ հիմնադրամին եւ Փյունիկ հիմնադրամի ուրեմն օգնությամբ այսօր Թալիշի եւ Մատաղեսի դպրոցներում վերաբացվել է քիմիայի, կենսաբանության եւ ֆիզիկայի կաբինետներն ամբողջ իրենց ուրեմն լաբորատոր ամբողջ գործիքավորումներով եւ այլն, ինչի համար շատ ուրախ եմ։ Հիմա աշխատում եմ Տոնաշենի վրա եւ ճիշտ ասած ինչքան հասկացա Մարտակերտի երկրորդ դպրոցում խնդիրներ կան։ Այսինքն ամբողջ գործի մեջ եմ, ինչի համար շատ ուրախ եմ։ Մալյան թատրոնը տարավ հյուրախաղերի, չորս ներկայացում խաղացին, երկուսը Մարտակերտում, մեկը Թարիշում, մեկը Մատաղիսում։ Եթե տեսնեք ուրախությունը ժողովրդի, կհասկանաք, թե ինչքան կարոտ է մշակույթը եւ ինչքան կարեւոր է, որպեսզի մշակույթը լինի այնտեղ, որովհետեւ այո, հետաքրքիր չէ երիտասարդին, 17-18 տարեկան երիտասարդին, աղջնակին նստել տանը կամ անասունին հանդից դիմավորել, տանել դնել ախորում եւ պարկել քնել, հա, անհնար է դա։ Պիտի հետաքրքիր լինի, պիտի ինչ-որ հետաքրքիր բաներ կազմակերպել եւ այլն, պիտի վերակենդանացնել մշակույթի տները, որոնք որպես այդպեսին չեն գործում։ Այսինքն կոնկրետ Թալիշի մշակույթի տունը, որտեղ որ խաղում էինք Մալյան, Մալյանի թատրոնը խաղում էր հեքիաթները, ցիսակատարությունները դարիջ էին սարքել, մարդիկ ստիպված, թեև կարոտեն մշակույթին։ Ինչև է, համերներ կազմակերպեցի, շատ են, ես չեմ հիշում, որովհետև չեմ ֆիքսում, այսինքն ուզում ասել, որ բավական փոխվել է մշակութային կյանքը, բավական ակտիվացել է։ Ուրեմն դիմեցի իմ շատ լավ ընկերոջը Շանթին, որը որ Գորիսում մեր թատերական ինստիտուտում եւ Շուշիում դասավանդում է թատերական, այսինքն ինստիտուտներում եւ ուսումնարաններում, ինձ պիեսներ տվեց, որը որ շուտով կբեմադրվի Մարտակերտում, որովհետեւ շատ լավ երեխեք կան, շատ տաղանդավոր երեխաներ կան, ունենք ապարատուրա շատ լավ մշակույթի տանը, որը որ առաջին մեր համերգը տվեցի ես որպես օրինակ, որովհետև հավատացեք, ամեն անգամ ծախսել գումարներ ապարատուրա վարձելու համար, դա կարծում եմ, որ բոլորովին պետք չի իրենց, որովհետև շատ ավելի լուրջ բաներ կան, խրամակներ վերակառուցել եւ այլն, շատ ավելի կարևոր բաներ կան, որովհետև Մարտակերտ քաղաքը գտնվում է ուղղակի 3 կիլոմետրի վրա։ Թալիշում հրաշք գյուղ է Թալիշը, ով չի եղել, շատ խորհուրդ եմ տալիս ձեզ դնյա, որովհետև անվերջ աղաղակել, որ գյուղերը դատարկվում են, միայն դա դեռևս քայլ չէ կամ հայրենասիրության դրսևորում չէ, գնացեք տեսեք, թե ինչ հրաշալի ընտանիքներ են կառուցվում, ինչ գեղեցիկ աղջիկներ կան, քանի հատ հղի աղջիկ տեսա, շատ երեխաներ տեսա, դա արդեն շատ կարևոր բան, այսինքն այնպես չէ, որ առաջին անգամ տեսա, շատ եմ տեսել, շատ եմ գնացել, հատկապես հենց այդ գյուղը շատ եմ սիրում, որովհետև փառահեղ է, շատ գեղեցիկ է եւ ուղղակի Գյուլիստանի դաշտի պրանկին է, ինչը նշանակում է, որ սահմանը ուղղակի թշնամու ափով ես պեսորանես կհասնես եւ փարքու պատիվն ու իմ խոնարհում այդ մարդկանց, որ ապրում են այնտեղ։ Կուզեի, որպեսզի մեր ազգային ժողովի օրինակով այնտեղ էլ միարտկեր օրինակ ընդունվեր այդ օրինագիծը, ցամերցի բոլոր սեփականաշնորված հողերը թարկերից ազատելու, որովհետև Թալիշում կոնկրետ այդ խնդիրը խոսել եմ գյուղապետի հետ եւ գիտեմ, որ կա այդ խնդիրը, կուզեի, որ այդպես լիներ, որովհետև շատ դժվար է դրակա հերթի տակ ուղղակի հող մշակել, գիտեք ինքներդ, մեծ նորություն չեմ ասում, այսքանը։ Նաեւ շատ ուրախ եմ, որ ինտերնետային կապ պիտի կարծում, դուք պիտի պատմեք, ես ու չեմ ասել, ես կներկայացնեմ, դուք շատ ուղղակի հարց ձևակերպել, բայց երևի երկու խոսքով ներկայացնեմ, որ Շուշանի ծրագրերի եւ ուրեմն ծրագրերը հատվել են նաեւ լրատվամիջոցների համահայկական ընկերակցության, Նույնանտապանի եւ Թալիշի պաշտպան հասարակական կազմակերպության համատեղ ծրագրին։ Ծրագրի իմաստը նա էր, որ Թալիշ գյուղում, որը որ մոտավորապես 50-55 կիլոմետր սահման ունի Ադրբեջանի հետ, ունի մոտավորապես 150 ընտանիք, ընդ որում գյուղը դեպորտացիա է եղել պատերազմի ժամանակ, մոտավորապես մի տարի, տարի ու կես մնացել է ուրեմն ադրբեջանական, ուրեմն
զինված ուժերի տիրապետության տակ, բնականաբար քանդվել են, դե ոչ մի տուն չեր մնացել, բայց այդ գյուղի բնակիչները անգամ կամք ու ցանկություն են ունեցել, որ եկել են, վերականգնել են իրենց գյուղը և ապրում են իրենց գյուղում, չունեն խմելու ջուր, որոքման ջուրը, ուրեմն ջրանցքը գտնվում է ադրբեջանական մասում, ջրանցքի սկիզբը որոքման ջուր չունեն, մի խոսքով ճանապարհներ չունեն, մեկուսացված են, հեռախոսակապը գործում է կիսով չափ, այնտեղ գյուղում նորմալ չի դառնում։ Եվ այս իրավիճակում գյուղը մեկուսացված գյուղ է, և մեր ընկերակցությունը և այդ կազմակերպությունները, նրան տապանը և Թալիշի պաշտպան կազմակերպությունը որոշեցին այդ գյուղի համար կատարել բարեգործական մի ակցիա, օժանդակել, որպեսզի այնտեղ անցկացվի որակյալ ինտերնետ կապ, և այդ ինտերնետ կապը զրի տրամադրվի, ուրեմն դպրոցին և մի քանի այդպես հասարակական կազմակերպությունների, և գյուղացիներին հնարավորություն տրվի շատ մատչելի ձևով օգտվել այդ կապից։ Փառք Աստծո ծրագիրը